İşbirliği periyakik, sahiften yer otlarını belirlemek, ays karevoruru, onu menk alp paymanlarım, iskaraçı tarihine yerfor, naman zanragun ilavicakum menk hayt novel, yev artık grete in namiz, mer 120 hazar halinakitsnere, dimadrum en, ayl ծանր անտանելի պայմաններին եւ ամենօրյա իրենց կյանքով համառության դաս են տալիս մեր ամբողջ ժողովրդի մեր հայրենակիցներին աշխարհի տարբեր անկյունները Չնայած բոլոր դժվարություններին սա մեր ազգի պատմության մեջ մեկ անգամ չէ եղել որ համախմբելով բոլոր կարող ուժերը ամենից կարծես թե դժվար իրավիճակներից էլ կարողանում ենք ելքեր գտնել երկու օր առաջ ինչպես տեղյակ եք ֆրանսիական մի պատվիրակություն էր գտնվում Հայաստանի Հանրապետությունում Փարիզի քաղաքապետի գլխավորությամբ Եվ այնտեղ մի կարևոր բան նշվեց, որ այդ պատվիրակության բոլոր անդամները ներկայացնում են տարբեր քաղաքական ուժեր։ Նրանց տեսակետները տարբերվում են իրենց արտաքին քաղաքականության, չգիտեմ, տնտեսական զարգացման շուրջ, բայց Արցախի հարցում նրանք բոլորը համախմբել են, միավորվել են։ Եվ սա շատ կարևոր է միգուցե մենք էլ սրա կարիքը տեսնում ենք ու առաջի անհրաժեշտ քայլն է որը թույլ կտա համախմբելով բոլոր ուժերը այս ծանր իրավիճակից կարողանան դուրս գալ մենք վստահ ենք որ այս օրը բոլորիս ջանքերի շնորհիվ Աստծո օգնությամբ կարողանալու ենք տոնել Արցախում Ես շնորհակալություն եմ հայտնում բոլորին, եւս մեկ անգամ շնորհավորում եմ։ Եվ ցանկանում եմ, որ օր առաջ այդ հնարավորությունը մենք ստանանք։ Շնորհակալություն։